Երբ ընտրությունը կամ մրցավազքը ՔՊ-ի կամ Փաշինյանի, այսպես ճիշտ է, Փաշինյանի եւ նախկին նախագահների միջեւ է, ապա Փաշինյանը միշտ հաղթելու է դա։ Եւ ես ուզում եմ հստակ ասել, որ Փաշինյանի իշխանությունը հիմնվում է երեք այսօր հենասյուն ունի, երեք հենասյուն։ Առաջինը, որոնց դեմ աշխատելով ձևավորում է օրակարգեր։ Առաջինը նախկին նախագահներ, երկրորդ եկեղեցի, երրորդ ռուսներ։ Ռուսներից նրանք ունեն սարսափելի վախ, Փաշինյանը անձամբ չի խոսում ռուսների դեմ, այլ հանձնարարում է, պատգամավորներ են խոսում, տարբեր աջակիցներ են խոսում, բարձր արդյունքում ստացվում է նույն բանը։ Բայց արմատը մեկ է, նախկին նախագահների այս ինստիտուտի վրա է նստած եւ ընդհանրապես նաեւ ակնհայտ է, որ մեր ժողովուրդը այս հարցին պատասխանել է։ Մեր ժողովուրդը հստակ ասել է, որ նախկին նախագահները իշխանության գալ չեն կարող։ Եվ ստացվել է այնպես, որ նախկին նախագահները սնուցում են ուղղակի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որտեվ նա սնվում է դրանից։